Թեքվող ճանապարհը դեպի արգելոց է տանում դիմավորողը, օցերից պաշտպանող գավազանով էկոպարեկ Գագոն է, թեթև հանդիմանանքով վայրի ցորենը նկարելու համար մի քիչ ուշ է եկել։ Սրանք բոլորը տես թափվել են, էսի հելը մնացել է։ Մեջը կա նրա։ Իհարկե կա, այդտեղ կա սերմեր, որ էս էլ է թափվելու ու ծլելու է, էլի։ Վայրի ցորենը սա է, էսա։ Աշխարհում վայրի ցորենի գիտնականներին հայտնի ընդամենը 4 տեսակ կա, որից 3-ը աճում է Հայաստանում։ Ավելին, դրանք բոլորը մի տարածքի վրա ծլում, հասունանում, սերմ են տալիս հենց այս արտում։ Բնության մեր բացառիկ երևույթով հպարտանում են շրջակա միջավայրի նախարարության արքելոցապարկային համալիրից։ Էրեբունի պետական արքելոցի կարևորությունը հենց այն նրանում է կայանում, որ իրենք մեկտեղված աճում են հենց այս տարածքում 3-ը։ Ցորեն բեոտական տրիտիկում բեոտիկում, ցորեն ուրարտու տրիտիկում ուրարտու և ցորեն արարատյան տրիտիկում արարտիկում։ Այս դաշտը արքելոցային գոտու է վերածվել շնորհիվ հանրահայտ բուսաբան Վավիլովի, ով եկել տեղում տեսել է 1930-ականներին գյուղ ինստիտուտի գիտական մեր թիմի բացահայտած վայրի ցորենի արեալը։ Գենետիկական այս խմբի որոշ նմուշների կարելի է հանդիպել Հնդկաստանում Սիրիա Պաղեստինյան հողերում։ Մեր օրեր հասած հացազգի բույսի վայրի վերարտադրության համար տարածքում մարդկային բոլոր միջամտությունները բացառված են։ Միայն սահմանային ակոս է անցկացվում հնարավոր հրդեհից արտը փրկելու համար։ Ոռոքում նանձրևի հույսին է, անգամ օրգանական պարարտացման մասին խոսք լինել չի կարող, ասում է գիտաշխատող Հայարփի Գրիգորյանը։ Ինքը ցորենը թափվում է, գարնանը ծլում է, լինում է նաև, որ աշնան է արդեն, երբ որ բարենպաստ է լինում խոնավ, բնակլիմայական անձրևները շատ են լինում, բնակլիմայական պայմանները նպաստավոր են լինում, արդեն ծլում է։ Արքելոցի մոտ 120 հեկտար տարածքից ամենաուշադիրը արտն է հսկում, ուր ցավակող լինի, թե կովերին արածեցնող վայրի ցորեններին չեն կարող մոտենալ, վստահեցնում է էկոպարեկը։ Եկող գնացող լիներ, չորցողունները տափանած կլինեին, ասում է։ Չի կարելի մտնել ստեղ, կարա պաժար ընկնի, կարա, դա չի կարելի, եթե մի բանը չի կարելի, ուրեմ։ Վայրի ցորենից բացի Երևանի արգելոցում մոտ 300 անոթավոր բուսատեսակ է աճում, 20-ը Կարմիր Գրքյան, դրանց մեջ խոշորաբաժակ, ակտինոլեման է, անցողուն հոհենակերյան, կիսանապատային բոշխը, թվարկում էր գիտաշխատողը, երբ խոսքի կեսին աճքն արտում մուկ երանգի ուրարտու գտավ։ Ցորեն ուրարտու նկատեցի, պարզվեց չէ, ցորեն բիոտականն է, որը ունի մեծ առանձնահատկություն կայունը հիվանդությունների եւ վնասատուների նկատմամբ։ Վայրի ցորենները հետազոտ ցան լավ նյութ են թե դիմացկուն նոր սորտեր ստացող, թե բնության վրա կլիմայի գլոբալ փոփոխությունն ուսումնասիրող գիտնականների համար։ Նրանցից բացի տարածք մուտքն արգելված չէ նաև հատուկ ուղեկցորդով ժամանող էկոտուրիստների համար։ Արգելոցապարկն 2024-ին նմուշառումը հուլիսի վերջին է արել։ Նմուշառում ենք անում, ամեն տարի պահում ենք մեզ մոտ, որ համ սերմերը լինեն, համ իրենց մորֆոլոգիական հատկանիշները էլի ունենանք մեզ մոտ։ Հասկերն արխիվացված են։ Էրեբունի արքելոցի Մատյանը մի էջով էլ լրացված, վայրի 3 ցորենն էլ նորմալ բերք են տվել։ Սերմը հասել է հողին։ Հերմինե Բաղդասարյան, Էդվարդ Մինասյան լուրեր։